Արցախը պատրաստվում է տոնելու ազատագրական շարժման 30-ամյակը եւ այդ շրջանակներում բազմաբնույթ ու բազմաբուվանդակ միջոցառումներ են նախատեսվում հանրապետությունով մեկ։ Արցախյան շարժման 30-ամյակի տոնակատարության պետական հանձնաժողովն այսօր հերթական աշխատանքային նիստն է գումարել՝ քննարկելու նախանշված ծրագրերը։ Նիստը վարում էր հանձնաժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Մեր բոլոր համայնքներում, մեր կրթական, գիտական, մշակութային հաստատություններում անպայման հանդիսավոր միջոցառումներ տեղի ունենան, հրավիրվեն, եւ այդ միջոցառումներին ցանկալի է, որպեսզի մենք նաեւ կարողանանք ներգրավել Ղարաբաղյան շարժման մեր առաջամարտիկներին, ակտիվիստներին, որպեսզի անմիջական լինի խոսակցությունը, որպեսզի մենք կարողանանք նաեւ այդ հուշերով, հիշողություններով դրանք համեմել։ Հանրապետական միջոցառումների ցանկից ես ուզում եմ առանձնացնել փետրվարի 12-13 այս երկու օրերին և փետրվարի 19-ի ու 20-ին, նաև այս մյուս զույգ օրերի միջոցառումները, որոնք կարելի ասել մեր գլխավոր առանցքային միջոցառումները պետք է լինեն։ Փետրվարի 12-ին հանդիսավոր միջոցառումներ են նախատեսվում Հադրութ և Մարտունի քաղաքներում, իսկ 13-ին արդեն Ստեփանակերտում։ Մայրաքաղաքում հանրահավաքի մեկնարկը կտրվի համալսարանից, երթը կձգվի միջև վերածննդի հրապարակ, որտեղ և տեղի կունենա հիմնական միտինգը։ Կցուցադրվեն փաստավավերագրական ֆիլմերից հատվածներ, ինչպես նաև կլինեն անակնկալներ ու ուղերձներ 88-ի 30-ամյա ապագայից։ Փետրվարի 19-ին հիշատակի ու հարգանքի տուր կմատուցվի այն մարդկանց շիրիմներին, ովքեր պատմության մեջ այդպես էլ կմնան։ Ակտիվիստներ։ Իսկ փետրվարի 20-ին նախատեսվում է պաշտոնական ընդունելություն, պարգևատրման արարողություն ու տոնական համերգ։ Կազմակերպչական աշխատանքներն ընթացքի մեջ են։ Աշխատանքները արդեն սկսված են, այն ինչ որ պիտի բարեկարգվի, նախապատրաստվի քարոշչական նյութերով։ Ներկաների կողմից հնչեցին առաջարկություններ տոնական միջոցառումների վերաբերյալ եւ ոչ միայն։ Համլետ Գրիգորյանն առաջարկեց, հաշվի առնելով այն հանգամանքը, որ իրադարձությունների բերումով այն տարիների նաեւ բռնադատվածներ են ունեցել, տոնացություն բռնադատվածների հիշատակի օր սահմանել։